Շարունակում եք աշխատել ուղիղ եթերում, մեզ կարող եք հետևել հայ երաժշտ և արժանապատվության YouTube-ի էջերով։ Իմ հյուրն է Հաճիկ Մանուկյանը, բարև ձեզ, շնորհակալ եմ հրավերն ընդունելու համար։ Սիրով։ Այսպես պայմանավորվեցինք, որ սկսենք Դավիթ Սարգսյանի թեմայից, այն է, որ այս ազգակործանները սկսել են, այսպես իրենք թեպետ հիմա չէ, միշտ են տարբեր ուղություններով աշխատում և հենց սկզբից են իրենք թիրախավորել էին լրատամիջոցներին, խմբագիններին, լրագրողներին, հիմա նոր թափով, սա աննախադեպ բան է, լրատամիջոցին դատում է և կոնկրետ լրագրողին և աննախադեպ է այն իմաստով, որ մի աստխաբաշխական միջոցով են պահանջում, միշտ դատական պրոցեսը կսկսվի, իրենք կարանքի տակ են դրել այդ անձի բնակարանը, հաշիվները և պահանջում են 9 միլիոն և 168-ից և կոնկրետ լրագրող Դավիթից, խնդրեմ։ Այս խոսքի վրա հիշեցի Գևորգ Էմինի մի բանաստեղծություն կար, որ երկրորդ որդու մասին էր, ասում է հայրը ինչ երազանքներ ուներ, ինչ պայպայանքներ ուներ, այս դեպքում երևի մեր ժողովուրդը, այս սրանց ոչ սատարեց, կանգնեց սրանց կողքին, այդ հանրահավաքներին մասնակցեց, Էմինը ասում է, այդ երեխան, որ մեծացավ, հասավ ստեղ, հասավ ընդեղ, հետո որ հասավ գրպանին, որ ասում է, այլ այն կողք չանցավ, այլ չմեծացավ, ինձ ամբողջ ԿՊՆ-ը, ասել է ժողովրդի գրպանին, այդ բյուջեին, այդ պարգևավճարներին, այդ թալանին, այդ ամբողջ Հայաստանին, այն մեծ Հայաստանին, որ ունեինք, Հայաստան, որ ասում եմ, Արցախը ներառյալ, և էլ այն կողմ չանցավ, դա այդ վաճառքը արեց, այդ գրպանները ուռճացրեց, իրենց սոված, հոգիները մնացիների սոված, մարմինները մեծացրեցին, երկիրը փոքրացրեցին, դա հիմա շատագրվում այդ մասին, որ այո, նայում ես և բոլորի մարմինները արդեն հաստաբեստ գոյակների է վերածվել և ուրեմն դրան հակառակ Հայաստանը փոքրանում է։ Եվ այն ազնված զարմ հայերը, ովքեր պայքարում են մեր երկրի համար, մեր ժողովրդի համար, նրանք պատիժ են կրում, ինչպես հիմա Դավիթ Սարգսյանի դեպքում, կարծում եմ մեր լավագույն լրագրողներից, հեռուստալրագրողներից, մեկն է, որ նաև անալիտիկ մտածողություն ունի, ով կարողանում է լավ վերլուծություններ կազմակերպել և ամեն կերպ ճար է փորձում գտնել այսօրվա մեր վիրավոր վիճակին, փորձում է ապակինել են վերքերը, որոնք մահացու վերքեր են, եթե բաց թողնեն, և հանկարծ ԿՊԻ-ականները մտածում են, որ այո, նրա լսարանն էլ մեծ է, ինչպես ձեր լսարանը, և շատերն են լսում ու կնդիր դառնում Դավիթին, ու մոտ ես նույնպես հյուրընկալվել եմ, և իմ համար շատ սիրելի դեմքեր են այնտեղ խոսել, ասել, և հանկարծ որոշեցին, ուրեմն հարցակվել նրա վրա, որովհետև նա փորձել էր ցույց տալ, պատրել էս կաշառակերների դիմակները, փորձել էր ցույց տալ այդ խոսքերի հետևում թաքնվածները իսկապես բարոյապես ազնիվ մարդիկ են, թե ուղղակի շարլատանները, որոնք հերթական անգամ եկել են մոլորեցնելու մեր հանրությանը։ Եվ կարծում եմ, եթե առաջին անգամ մեր ժողովուրդը, մեր հանրությունը խապվեց և խապվելու բոլոր նախանշանները կային, խապվեց, որովհետև հանկարծ տեսավ եկել է մեկը, ու չգիտես ինչու հանկարծ թույլատրվեց, որ ռադիոյի տան է դուրը կոտրի հեսան, այն ռադիոյի տան, որտեղ մենք բարձր խոսում էինք, մեզ ասում էին լուր մնացեք, կամ չգիտեմ սաստում էին, ու հանկարծ ողորմելիներին հնարավորություն տվեցին այդ դռները ջարդել, հոխորտալ և հետո արդեն խումբը մեծացնել և մարդիկ հասկացան, որ այստեղ ուժ է գոյանում և կարելի է ուրեմն դրանց մանավան, որ խաբեությունը գործեց և եթե կհիշեք մանկապարտեզի սաները սկզբից եկան օժանդակելու, նրանք ոչինչի առաջ չկանգնեցին, դպրոցի հասակներին, դեռ հասներին, բոլորին ընդգրկեցին, որ ծրագիրը, որը եկել էր, գուցե իրենք էլ էին խաբված, ես փորձում եմ այդպես համենայն դեպս այդպես են փորձում հավատալ, որ նրանք չէին եկել բացարձակ դավատան որպես, եկան և ստացվեց դավատանություն, ուզում եմ այդպես կարծել, չեմ ուզում մտածել, որ սրանք ծնվել և ապրել են Հայաստանում այս ժողովրդի կողքին և այդքան վրեժ կար իրենց մեջ հայերից լուծելու և մինչև հիմա փորձում են այդ վրեժը լուծել և չեն հագեցել և այստեղ այդպես գնում են ինչից են միայն պայմանավորվում հանձնելուց, տալուց, պարտության սիմվոլների մեջ հաղթանակներ փնտրելը իզուր է։ Եվ Դավիթ Սարգսյանի նման լրագրողները, ովքեր ստաբության են մղում հանրությանը, ովքեր կարողանում են կազմակերպել,
ճիշտ հարցազրույցներ, որոնք ի վերջո, որոնց արդյունքում մարդիկ կարող են սթափվել, ոտքի կանգնել, տեղ կանգնել իրենց հայրենիքին, իրենց ազգային արժանապատվությանը, մերժելի են դառնում թրկահպատակների կամ մյուս այլ երկրների լրտեսների կողմից, ովքեր եկել են հերթական անգամ խաբելու հանրությանը և մոլորեցնելով ոչնչացնել այն, ինչ մնացել է մեր Հայաստանից։ Ես ունեմ Արգելի Անժելամի հետ արդեն առաջարկ, ես շատ ուզում եմ կազմակերպենք նախ համահայկական ստորագրահավաք, որպեսզի սատարենք այո բոլորի ծանունից հանդես եկող լրագրողին և բոլոր այն լրագրողները, ովքեր պայքարում են մեր հայրենիքի համար, և նրանք, ովքեր չեն ուզում համաձայնվել, համակերպվել, վերջնական կորուստի հետ, մեր ազգային արժանապատվությունը վերջնական գետնելու հետ, կարծում եմ, ոտքի կկանգնել։ Եվ առաջարկս է Դավիթ Սարգսյանին առաջարկել որպես Երևանի քաղաքապետ, և ոչ միայն առաջարկել և բավարարվել դրանով, այլ դիմել ընդդիմության դաշտում հանդես եկող բոլոր ուժերին և ասել, եթե դուք իսկապես եկել եք, որպես ընդդիմություն եք հանդես գալիս, հիմա ճիշտ պահն է ընտրել այն քաղաքապետին, ով որ իրոք կներկայացնի բոլորի շահերը, ով և իր կարողություններով, և իմացություններով, և այսօր պայքարի ելածի իր դիրքերով, այո, լրիվ բավարարում է քաղաքապետի պաշտոնը ստանձնելու համար, և ես վստահ եմ, որ ամիսների ընթացքում Դավիթ Սարգսյանը կարող է այնպիսի հաղթանակներ տոնել, որին անգամ չեն կարող հավատալ ամենապեսիմիստները։ Շատ լավ, դուք տեսաք, որ ներքին բազմավերթում հանդիպեց աշակերտների հետ, մանկավարժներ էին ներկա և շատերը սա այսպես պատահական չհամարեցին իր խոսքը, Արարատ, սիմվոլիզմ, Արագած։ Հաջորդ հանդիպումը մանկապարտեզի երեխաների հետ է լինելու, մյուս հանդիպումը լինելու է բանը ծննդատներում մայրերի հետ, որոնց զավակները դեռևս լույս աշխարհ չեն եկել, նա ամենատեղ էլ կգնա, կխոսի, հեքիաթ կպատմի, բայց իրականությունը բոլորովին այլ է։ Հիմա եթե ուզում է մեզ ուրեմն Զրկի Արարատ լեռից, դա դարերով եկած հայ խորհրդանիշն է, լեռ, որ իր բարձությամբ է նաև, իր վեհությամբ է նաև խորհրդանշում մեր հավաքականությունը, նա փշնում է դրանով հավաքական, ուրեմն ուժը հայի։ Պատահական չէր, որ Հովհաննես Շիրազը ընտրել էր լեռը Արարատ, լեռը Մասիս ասելով անընդհատ, նա հավաքում էր և նա տեսնում էր Մագնիսը ձյունն Հայաստանի։ Ստեղ գիտեք ինչ կա, նա գտել էր լեռը, որ որպես սիմբոլ հանդիսանում է հայերի համար հավաքականություն, և իմանը փշնում է դա, նա արդեն կարողացել է և Սուրքում մեր հայերին այսպես մասերի բաժանել, նա հիմա կփորձի այդ պատանիների շրջանում բաժանումներ դնել, որպեսզի նրանք ասեն, դե ինչ Արագածնա մերը, Մասիսը ինչ մերը, մյուսը ինչ խաշ, ինչ արդահան, և նա արդեն ինչ է ասում է, 29-8-ը համարում է հաղթանակ, և դրան շատ լուրջ հակադարձել է Պարուր Հայրիկյանը, որ թուրքերի հաղթանակը քեզ մի վերագրի արա, այսինքն սա թուրքերի հաղթանակ, այսինքն սա այնքան է նույնականացել թուրքի հետ, որ ներկայացնում է թուրքի հաղթանակը հայի հաղթանակ, սա արդեն չգիտես ոնց ասես խելագարության կարող է հասնել, և արդեն չգիտեմ մտածումներն էլ ինչ կերպ տանես ու որ ուղղությամբ տանես, ես տեսնում եմ մարդկանց անտարբերությունը, ես անգամ այս դեպքում, երբ հայտարարվում է, գուցե և ինքնել է սպասում, որ մի ալիք բարձրանա ոչ միջազգային հարտակներում, լավ դավաճան լինելով հանդերձ գոնե ասի տեսեք, գոնե ընդեղ ըմբոս ստացել են, ես այդքան հեշտ չեմ կարող իմ ստանձնած պարտավորությունները կատարել, տեսեք մարդիկ ոտքի են ելել, չեն ելել մարդիկ, և գոնե այդ կեր Նիկոլի Սակարեկ, արա ոտի ելեք այդ ողորմելին գոնե խոսալու տեղ ունենա, լավ սրա մեջ հաղթանակ չկա, ընդեղ տալիս է, բալավ այդ թիմում հեշտ չկան մարդիկ, որ հասկանան ես ինչ է կատարվում, թիմակիցներն են ասում, դե եթե արդեն Հայաստանի վրա խաչ են քաշել, ուրեմն մենք պետք է հստակ հասկանանք, որ այո ԿՊ-ի դեմքում ի դեպս ԿՊ-ի եկել է թուրքական այս խումբը և հերթով ամեն ինչ խժռելով հայկական ամեն ինչը վերացնում է, տանում է, և ուրեմն մենք պետք է դրանից ուրեմն լուրջ հետևություններ անենք, և ոչ թե եթե ուզում ենք ունենանք, այ ես ով եմ չուզենամ ունենալ, եթե իմ զավակը կյանք է տվել, եթե այդ հերոսները կյանք են տվել, և եթե մենք լուրջ ենք մնում, մենք դավաճանում ենք մեր զավակներին, մենք դավաճանում ենք պատմության մեջ եղած մեր հերոսներին,
Մենք գալիս ենք մի քանի այս լրտեսախմբի ներկայացուցիչներին ցած տալով ջնջում ենք ամեն բան եւ այս պահականությունն է հիմա գործում այսօր էս փացնեմ, այն փացնեմ եւ ոչինչ որ իմ զավակը վաղը դառնալու է թուրքի շուն, որովհետեւ սրանք մղվում են թուրքի շուն դառնալու ճանապարհի եւ չնայած ուրեմն երկնչում ասելուց այնտեղ մեկը կար որ ասում էր այո ավելի լավ է թուրքի շուն դառնամ, սրանք չեն ասում արժանապատիվ հարաբերություն շուն, այդ շունն էլ իրաց համար բարձր կարգավիճակ է, որտեղ հետո կարող է տրիսել ուզենան դառնան, արնետ դառնան, իհարկե վանդակի մեջ դուրկոգիշ չի, արնետին բրախի հետ թուրքական դաշտուցերի մեջ հետա պամիդոր կրծոտի, վանդակի մեջ որպես արնետ կպահեն սրանց։ Ես շատ ափսոսում եմ, գիտեք, որ որևէ բան ստապության չի բերում եւ այդ զաղեշտականությունը ես հիմա չեմ կարող բացատրել, անկեղծ գուցե հոգեբանները կարողանան հասկանալ, թե ինչա կատարվում, ինչու է այս վիճակը։ Հոգեբանը ասացի, հիշեցի բժիշկներից մեկը, որ հանդես է գալիս, հիմա իր դիրքերը փոխել էր, հիմա ցույց տվեց, որ Նիկոլը տանում է վերջնական դավաճանության, այդ արկել մի բան ասեց, անեկդոտը, որը իսկապես բնորոշ է մեր օրերին, ասում է մեկը, ուրեմն միզում է եւ գնում է բժշկի մոտ, այդ ուրոլոգի մոտ, ասում է, «Սենց-սենց խնդիր ունեմ», ասում է, «Գիտես, ես քեզ չեմ կարող օգնել, ավելի լավ է հոգեբանի մոտ գնա»։ Սա գնում է հոգեբանի մոտ եւ ասում են ամիսներ բժիշկը հանդիպում է, այս հիվանդին ասում է, «Հա, հոգեբանը քեզ օգնեց, արդեն այլևս չես միզում»։ Ասում է, «Գիտես, միզում եմ, բայց հպարտանում եմ ես դրանով»։ Հիմի էսա, հիմի սրած վրա չգիտեմ ինչ հոգեբանը ասում։ Երկիրը կորցնում են, բայց իրենք հպարտանում են դրանով։ Ամեն օր, ամեն անգամ մի հատված գնում է, իրենք հպարտանում են, դուրքը խնդում է հայերի վրա, սրանք հպարտանում են։ Բայց ես հույս ունեմ, որ շարունակության մեջ մեր հաղթանակները կան, որովհետև Նեմեսիսի արձանը ունենք հիմա Երևանի կենտրոնում եւ իշխանալ կլոնները փորձեցին մի մասը խաղալի թեր իրենք մասնակից են եղել, մյուսները միանգամից մերժեցին այս արձանի ներկայությունը, բայց այնտեղ այդ քարերի վրա չգրված անուններ դեռ մնացել են։ Եվ այնպես որ շարունակվում է այդ ընթացքը փամփուշտների նորից եմ ասում, եւ այո, դավաճանները հատուցումը ստանալու են ճիշտ պատասխանը, եւ կապ չունի բացատրությունները այստեղ պետք չեն, աշխարհակաղակական այսօրվա իրավիճակները մղեցին դրա, եթե եկել եք եւ հստակ ծրագիր չունեիք եւ չեիք տեսնում, որ վամպիրի պես խմելու եք Քաջարի արյունը, եւ չեիք տեսնում, որ օտարելու եք Հայաստանը, եւ կարողանալու եք լակը տավարի հայտարարել Հայաստանը, Արցախը Հայաստանը, եւ հետո թռնել ձեր հայտարարություն հայտարարության վրայից, եւ հիմա էլ հայտարարել է Ադրբեջանի հայկալողներ, գնացեք Կրկեսի արենաներում, հանդես եկեք, դուրս եկեք քաղաքական դաշտից, դուք այնտեղ չկա, ամոթը հերիքա խամաճիկի պես սրա նրա մատերի տակ պարեք, եւ ես մոլորված հանդրությունն էլ ընդունի են հիվանդի օրը, որ հպարտան է իրա միզելով։ Բայց ավելին ասեցի, դուք խոստացել եք, որ դեօկուպացիայի ազատագրելու եք Շուշին եւ Հադրութը, երկու անգամ հարցրեց, հետո երրորդ անգամ ասեց, բայց իրենց ծովը կարդացել, որ հաստորեն իր անդրոպների համարմատ է գետ, ագրագետ։ Նորից ասեմ, այդ մասում ինքը ճիշտ է, դա ներկան, որ մարդը անկեղծ է հայտարարում եւ այդ հայտարարությունների մեջ ինքը չի խափում, այո, իր ընդրազանգվածը չեր կարդալու, իր ընդրազանգվածը տեսել ենք ինչ էր անում, մի քանիսին այդպես անընդհատ տարածեցին եւ ընդհանրական կերպարներ չէ, որտեղի անոններ դարձել են ընդհանրական կերպար եւ ընդհանրական կերպարներ ինչ կարդան։ Դրանք ընդհանրապես տենում են, որ գալիս են մեկը իրենց այդ պատառած է կիսում, գինի է իրենց այդ խմում, այդ դրանք էլ բան էին տեսել, որ երկրի ղեկավարը այդքան ժամանակ ունենա անգնի հետները գինի խմի, ած կիսի, այսպես է հասկանում է, որ իր բանը գործի անունն է հետա, նա որևէ լուրջ խտիր լուծել չի կարող, այդ կապիկությունները, որ այդ մեկը դու ես, այդ մեկը դու ես, այն սկզբից մի քանի միամիտներ ազդվել էին, մտածում էին արդեն վարչապետ են, հետո նրամաններ արձակեն եւ հետո իրենց մեքենաները ուզեն, ի վերջո որ մեքենաներով այդքան խափվել էին, տվելա տանում է, մինչեւ հիմա տանում է սպանդանոց եւ ամեն օրը տանում սպանդանոց, եւ ինքը կարողանում է այդ վամպիրների բողմատով առայժմ խմել հայերի արյունը, առայժմ իր հազարն է, եւ այդ խաբեությունների ընթացքը դեռ շարունակվում է։ Չգիտեմ, ես ամեն դեպքում ընդդիմությանն էլ չեմ կարողանում հասկանալ, իմ համար ասել եմ նախկին ներկա հոլովույթը չի գործում, իմ համար կան արժանապատիվներ, որոնք կարող են այսօր երկրին պիտանի լինել, որ խմբից կլինեն, ինչ խմբից կլինեն, դրանք ինձ համար այդքան էական չեն, կարևորը այս պահին, այս մահամերձ վիճակից դուրս բերեն
մեր երկիրը, որովհետև էլի եմ ասում մարդիկ հավատալով մեր երկրի հավերժությանը, հայ ժողովրդի հավերժությանը, իրենց կյանքը տվեցին, եւ ես կարող եմ վաճագանի խոսքերով ասել, որ այո, եկել էր անհրաժեշտ մի պա, որ մեր երկիրը նաեւ մեր այրունն էր ուզում լցնել իր գերակները, այսինքն նա չէր գնացել սրա նրա ձևը բանանա, գնացել էր հաղթելու համար, եւ ես իր հաղթականության շարունակությունն եմ հիմա փորձում տեսնել, որովհետեւ նա Նիկոլիս չէր, նա ԿՊ-ից չէր, նա այդ շարլատանների բանակից չէր, ինչպես որ բոլոր մյուս քաջերը, նա գնացել էր հաղթականության, եւ ես այդ հաղթականությունը տեսնելու եմ, ես իմ ժողովրդի հավերժականության այսօրվա քարը դնելու եմ, եւ այդ կառույցը ձգվելու եմ, ինչքան էլ այսօր թրգապատակները կամ օտարի շահերը սպասարկող այս գետնակարշները կարողացան այդ շարլատանները գան խաբեն իմ ժողովրդին, գան եւ կարողանան մոլորեցնելով, այսպես գնալ հիպնոսացնելով գնալ այդ խարույկների շուշ կրակ վառան, հիմա այլ պատանիներին մոլորեցնել չի լինելու այդպես, այդ նույն պատանին մի Կոմիտասի երբ կլսի, այդ կլսի, հա, իդեպ Կոմիտասի պահով մեկը երբ ուրեմն փորձել էին ցույց տալ, որ անգամ այսօր Կոմիտասեն խեղում, որպիսի մեծ դահլիճ հավաքեն, ուրեմն Կոմիտասը դահլիճ չի հավաքում, բայց իրենց խեղված երաշխությունը այն ինչ որ կիսած սակոկ է, իրենց սուպերը ասում, այդ կիսած սակոները ուրեմն ուզում են ծրմռել Կոմիտասին, եւ երբ այդ մասին բարձրաձայնում են, իսկ ես տեսա, որ Facebook-յան գրառումների մեջ մեր տաղանդավոր երաժիշտներից Մարիաննան, Մարիաննա Գևորգյանը, Կանոնա Արուհին, ով աշխարհով մեկ հայկական երգն է զուլալ, մեղեդիներն է հնչեցնում, բարձրաձայնել է, որ չի կարելի, ես ու՞ն եք ասել, Կոմիտասը խեղում է քեզ ոռման, եւ լուրջ մարդիկ, եւ հանկարծ Զոմբիա խմբից մեկը գրել էր, հա, ի՞նչ անենք այս արդեն, այ քեզ բան, այսինքն մենք հասել ենք այնտեղ, որ արդեն նաեւ այն արժեքները, որոնք մի անգամ հաղորդվելով քո մեջ քո ինքնությունը կարող է արտացնել, Կոմիտասն, Թումանյանն, Յուսնն, Յուսնը, իդեպ եթե քիշեք, դա ասում է չարած կարտացեք, եւ զոմբիներն են մտածում էին, տեսեք ինչ բարեկիրթ մեկն է նողում ամեջ, արա չարածի գլուխը գոնում են 5 կիլոպշի կերեն գերել, գոնե այդքան գիտեն, գոնե չանը հասկանում են, չարածի անունը ես տալիս, արա հիմա լիքը տղել, որոնք այդ տաղանդը կրողները տենում են, որ առավարված են, իրենք մենք քպեական ողորմելի մի խումբ կա, տղամարդու ֆորմով քացեր կան, որոնք գալի հավաքվում են ֆիզիկավարի, երկու բար խոսում են բանանանում, հի հի հա հա, ու գնում են եւ իրաց կնանիկը սուրճ են տալի, դրանց իբրնես լուրջ մեկն է եկել տուն, էլի մնաց մի դուխով տերյապկա, որը կանգնած է տավալվել է հերթական անգամ քպեի ոտքերի տակ, ես այդ տոնա կոկայինն է հայտնաբերվել Իտալիայում, այն Էկվադորից պետք է հասներ Հայաստան, գնահատում է իտալացիների կողմից, ոստիկանության կողմից, սա մոտավորապես 800 միլիոն եվրո։ Ես ուզում եմ հասկանալ այդ 3 տոնան հերիքումը, այսօր ցաղասկին սրանք նարկոման են սարքել, թմրանյութերով զբաղվում է, կերիք է 3 տոնան, իրականի հետ սխ ծաղկումը ապրում, դա ծաղկումը ապրում այդ ամեն ինչը, եւ մեր այդ ամբողջ այդ ինչա նախարարություն կոչվածը խիզ զբաղվում է այդ հարցերով, ես հիմա վերցրել էի նաեւ Վահագն Դավթյանի հատորը, որ անցած տարի տպվեց 100 ամյակներ Դավթյանի, որևէ բան արեցին, ես պետությունը որևէ բանով արձագանքես Դավթյանի, նկատի ունեմ տպագրական իմաստով, համազգային կառույցը Երևանյան, Ռուզան Առաքելյանի ուրեմն կազմակերպած աշխատանքով լույս աշխարհ բերեց այդ գիրքը, որը հիմա մոտս կա, ես թողնելու եմ ձեր ուրեմն խմբագրությանը անպայման, որովհետև Դավթյանին համարում եմ մեծավոր ռուսավոր գրողներից մեկը, եւ ի հակառակ իրենց այսօր գրողների միությունն է կատարում լուրջ աշխատանք, տպագրելով գրքեր, որոնք ոչ միայն տեղային նշանակություն ունեն, հիմա տեսեք, ուրեմն ռուս-հայկական բարեկամության հատորն է սա, որը գրողների միությունն է, լույս տեսա մի մասը ասեմ հենց Էդվարդ Միլիտոնյանի ջանքերով, այսինքն իր միջոցներով նաև, եւ որոշ մասը միության եւ իր կազմակերպած աշխատանքի շնորհիվ, սա Վրաստանի, ուրեմն հայ վրացական բարեկամության հատորն է, որտեղ հայ գրողների ստեղծագործություններն է նվիրված, ուրեմն Վրաստանին, վրացի գրողներին, Ֆրանսիայի մագնիսական ուժը, որտեղ Ֆրանսիային նվիրված ստեղծագործություններն են, եւ նրանք թարգմանվում են տվյալ երկրի լեզուներով, եւ իրական բարեկամությունն են
կայացնում, այստեղ կա նաև սրտագիրը, կա նաև մանկական հատորը, որտեղ ծաղկակաղ է մեր մանկաբույժների ստեղծագործություններից, սրտագիրը, որտեղ մեր պոեզիան է ներկայացվում, ես ինչ եմ ցույց տալիս, որ ոգեղեն աշխատանքները կատարվում են, շարունակվում են, և ես հույս ունեմ, այո, որ երբեք էլ չի լինելու այնպես, որ վերանալու է մեր մշակույթը, մեր մշակույթը հիմա էլ ոչ միայն, ասում եմ, Հայաստանով մեկ է տարածվում, այլ նաև դուրս է գալիս երկրից, և տվյալ երկրները, որոնց ձոնված հատորները տպագրվել են, թարգմանաբարն է, և սա իրական բարեկամությունն է, սա է իրականը, ոչ թե որ գնում են այստեղ ընդեղ այս տղային խրկում են այս խեղճ տղեն, որ որոշ ժամանակ Թուրքիայում ուսումնառություն ստանալով խափվածներից մեկն է, հիմա արդեն մտածածին կերպով է, այս նա սկզբի շրջանում կարող եմ խափված համարել, միջև այն պահը, երբ թուրքերը թքեցին սրանց վրա, և անգամ սրանց ուղարկած օգնությունն էլ բանի տեղ չդրեցին, սրանք ատաղել ուզեցին առանց նանալ, մի հսկար Ռուսաստան 40 տոննա օգնություն էր ուղարկել, այս ողորմելիները 100 տոննա. Արա Արցախ ուղարկեք, մի տոնային էլ է Արցախ օգնություն ուղարկեք, այսօր շատ նեղն են մեր հայրենակիցները, այդ ձեզ համար է օտարված Արցախը մաս, այդ ձեզ համար է այմուտքի լովշիկներ, որ կարող եք հայտարարել ու թռնել, մեր համար մեր այրունն է Արցախը, մեր մասն է Արցախը, մեր ոգին է, մեր քաջությունն է այսօր, գիտեք, նրանք միայն կանգնել են այսօր միայնակ կանգնել են 10 միլիոնանոց Ադրբեջանի դեմ, նրանք միայնակ են կանգնած, պետականորեն որևէ օժանդակություն չունենալով, հայի քաղաքացիական շնորհիվ են կանգնած, խիզախումի, պատմականորեն եկած, այդ խիզախումի կրողներն են իրենց, և այն վերոտներին, որ հիմա բուծում եք արա, այն վախեցածներին, որ եկեք հեսա ձեզ համար հավանոց եմ սարկելու, ես 28-ում ձեզ կբուծում, ձուկացեք կտանք դուրսը, ուրիշներին ձեզ չեն մորտի, ձեզ կպայեմ, որովհետև ձու եք ածում, ձեզ դա են սարկելու. Եվ ես մի երբիկրան կոնկրետ էի գրել, որ վաղնել Երևանն են հիմա փորձում սարկել, որ դառնա ինչ այդ, բանում ունեի Facebook-ում տեղադրված, որ Հավինյանը գալիս է, որ հիմա ավեր պիտի գուցի, այստեղ էսա, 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 և ես վստահ եմ, որ դրա դեպքում այո որևէ լավ բան չեն կարող, և ես ուզում եմ նորից առաջին մտքին գալ, եթե մեր մեջ ուժ մնացել է, եթե հայերը ունեն արժանապատվություն, եկեք մեր միջը ընդհանրապես դիմել, հետ են քաշվել, ասում էինք ընդդիմությունը, նախկինները, ես հետ են քաշվել բոլորը, բայց ժողովուրդ ջան, դու չես ուզում քո երկրում իշխանություն ունենալ, արդեն ոչ թղթերի վրա, սահմանական թողերի մեջ, իրականում, բայց եկեք հենեք, դուրս եկեք, գնանք ասենք, խոսենք, մյուսը, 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 ես շատ ջահերներ եմ տեսնում, տաղանդավոր տղեր, որոնք լուրջ վերլուծություններ են անում, և հայրը ապրում են, լսել եմ Էդգարին Էլբակյան, մյուս ջահերներին, որոնք իսկապես կարողանում են վերլուծությունը այնպես ներկայացնել, որ տեսնում ես, այս տեղերով երկիրը դերանում է, և եթե մենք չենք կարողանալու մեր մեջ ուժ գտնել, տիրություն անել, ումից ենք ինչ պահանջելու, այ մարդիկ տեսնում են, չէ, դուրս է այստեղ այդ դեսպանատները ինչի համար են, ներկայացնեցին, չէ, Ֆրանսիայի դեսպանատունը ծախվել է Ադրբեջանին, և այստեղից ամեն ինչ ինֆորմացիաները տալիս են նրա համար, որպեսզի գումար առնի, իր համար Հայաստան շան դարապես չի հետաքրքրում, և այստեղ ինչ է ստացվում, ես այս պահին, որ կարիքը կա, մեծ կարիքը կա, որ ժողովուրդը գա իր իշխանությունը վերցնի, չի անում այդ քայլը, դա եթե չես անում, բայց երբ է դրսի լրտեսները կշարունակեն, և դրանց ստերերը տենում են, չէ, հայ ժողովրդին իշխանություն պետք չի, եթե պետք չի, մենք կվեկանենք, կմասնատենք, բայց օտարը ոչ գալու մեր Արցախը պահի, օտարը ոչ գալու ես 28-ը պահի, հիմա էսի կֆիքսի, հաջորդն էլ ուրիշը կֆիքսի, է նախկինում է, չէ, եղել է, է մեծ, այդ հսկա Հայաստան, այդ հայկը, մեծ հայկը, եղել է, չէ, և հետո տես կամանց, կամանց, օտարվեց գնաց, ամեն մի ժամանակահատված բերելով Աղետանի այն վիճակները, բայց նրանք բոլորը առաջին հերթին քաղաքական պարտություններ էին, և եթե կուզեք նաև ռազմակաղակական, ինչ է հիմա կատարվում է, այսքան սրանք խոսում էին, որ ես չկար զորանոցում, այն չկար, ավելի բետեր վիճակում է հիմա, որովհետև արդեն գիտակից գեներալներն են օտարվում, այն հրամանատարները, որոնք ռազմական բողով անցել էին, տիրապետում էին իրավիճակին և կռիվների ընթացքը գիտեին ինչպես տանել, հիմա եկել են դիլետանտներ, շարվել են, ինչ անեն, եթե նրանք չեն հասկանում, գոնե կարողանում են թալանը անել և փարկելի հայ զինվորին,
Այն տղաներին, որոնք հայկական արժեքների կրողներն են, որոնք հաղթական կանգնում են հայոց սահմանին, որովհետև Հայաստանը իրենց մի մասն է, իրենք մասնիկն են Հայաստանի, եւ իրենք հասկանում են իրենց կյանքը Հայաստանին տալով էլ հավերժության խորհուրդ ունեն, բայց ԿՊ-ն փորձում է այդ խորհուրդն էլ ոչնչացնել, որովհետև ԿՊ-ն հայկական արժե համակարգից դուրս է, որտեղ ԿՊ-իստները ասում են, մեր զավակները պիտի պաշտպանեն։ Իհարկե ոչ, ձեր զավակները լափելու համար են։ Պարզապես այդ մասի ժողովրդին բաց հայտարարեք։ Այս ձեր Նիկոլին, որ քծում եք դեղ ընդ, վայ շոյուն մոյուն բան, արդեն երեխեքին է ասել, հաջորդ անգամ մանգապարտեզում, հետները կաշակ ուտի, մի երկու ցնողել հարասած բան չեր եղել։ Դելը դրա մեջ ավելի ազնիվ բան կար, որ փողեր բաժանում, ապաշկերը գոնե փողեր տալիս։ Ասում ես փողը տալիս եմ, ինչ ուզում եք գնա ծառեք կանը։ Դեք երկարաձգեն, որովհետև Խաչատուրովը հաղթական գեներալ է, այդպես կվարվեն, այդ հաղթականներին պիտի մեկուսացնեն, որպեսզի եկող զինվորականը հասկանա, որ եթե ինքը փորձելու է ըմբոստանա, փորձելու է հաղթանակ բերել իր երկրին, իր վերջը լինելու է կալանքը։ Այսօրվա իրականության մեջ սա է։ Սրանք գլխին կարծում եմ կտցնում են, ասում են, արա դավա է հաղթական գեներալուն, դու ով ես, որ հաղթական գեներալ ունենաս, արա, այ քնձռոտ, հրանտար փակի։ Նրանք ոտեսնում են ամեն ինչ իրենց մակարդակին, սրանք չեն կարող հաղթականության շունչը կրել, սրանք ծախվել են, մեկը Լոնդոնի լրտեսական բացատրեցին, որ գիտես Սորոսի լրտեսները կարգավիճակով իրենց ավելի ցածր են զգում, քան Լոնդոնի լրտեսները, իրենք իրար մեջ պետա։ Չէ, իհարկե ոչ, չի ստապկեն, նրանք ստապկողը չեն, դրանք հավերժական են, եւ դրանք հիմա անց մետաստազներ են գցել, որ անընդհատ լինելու են, եւ նրանք, ովքեր մղվում են դրան, իհարկե հայ չեն։ Եվ ես միշտ ասել եմ, ասեք հզոր Հայաստան, բառացի չեմ ասում, խորհուրդը բերեք, եւ եթե ձեր կողքից փախչում են, դրանք ԿՊ-իստներն են, Սորոսիստներն են, այն մյուս լրտեսախումբն է, հզոր Հայաստանը նրանց ձեռքի տալի, հայի հավերժություն կամ հզորացում ձեռքի տալիս, նրանք մասնավոր շահեր են հետապնդում, նրանք արդեն այնքան են ծախվել, որ հասկանում են իշխանապողությունից հետո բոլորը բացահայտվելու են, սրընդես սերունդ նզովվելու են, եւ այս քաջերի արյունը իրենց վզին է, այդ դավաճանը խմբերի, որոնք եկան պատերազմի ռազմական դաշտում են լկեցին նրանց, եւ վաճականի նման քաջերը վերջի պահին մնացին անգամ առանց զինը մտել, այդ վերջի 1.5 օրը, դա շատ կարևոր մարտեր էր, երես-երես թշնամուտ եմ Շուշիի մոտ, խնդրում եք գնում ենք դա լրիվ կամավորական, որևէ մեկը ոչ թուղթեր ուղարկել, ոչ հայկեր արել, նա գնում է Մատաղիսի մարտերից հետո Շուշի, ու հալասները տեղել են լքում, եւ այս ընդդեմ մի ձայնագրություն տեսա, որը բունկերում էր արած, այդ Բաբայան Սամոն, որը ժամանակին իր հերոսն ու պագոնները անցնեց, հերոսի կոչումն ու պագոնները, սա ասում է, այլ համապատասխան զինամթեր չունենք, արա բա չունեք, այդ քաջերին ասեք ի՞նչ եք, բա որ չունեք, նրանք չեն մնացել, դա ի՞նչ անեն, ի՞նչ անեն, մենամարտ տան այդ ավտոմատների ու չգիտեմ ինքնաձգելու, ի՞նչ անեն այդ մռնակների դեմ, այսինքն դուք այնքան արհամարացում եք, որտեղ ձեր զավակները չէ, դուք այրում չունեիք ընդդեմ գալու, դուք հայ չեիք, դուք բոլոր այդ մորտապաշտներ էիք, եւ լքված զինվորներին այսօր եք լքում, եւ մեկը լավ ասաց, եթե սրանք շարունակեն այս ԿՊ-իստները մնալ, ամենաբարձր լեռը բլուրը Հայաստանում երբ բլուրը կլինի, այդ օրը կընկնենք։ Հիշում եք Նիկոլայ Ծատրյան եւ այսպես էլի անուններ կան, որ հպարտ-հպարտ Վահագն Հայրապետյան, էլի ինչ որ դուք այրերը հրապարակ եկել, որ այո, մենք պաշտպանել եւ ձայն ենք տվել ու պաշտպանել ենք, Նիկոլին ինչ ունեք ասելու իրենց։ Ունեմ ասելու, որ շատ լուրջ մտավորականներ կան, որոնք հասկանում են, որ երկիրը կործանվում է, Գագիկ Սարոյանի պես բանաստեղծը, որ ամենատաղանդավորներից մեկն է մեր այսօրվա իրականության մեջ, պարբերաբար հայտարարում է, եւ իր վերջին գրառումը այս առիթով, երբ Գոյանքը հայտարարեց, որ ընդունում է դրանց այս 600, չգիտեմ քանի քառակուսին, ասաց, ամոթ մեզ հայ ժողովուրդ, հազար ամոթ, միայն այս տողը նրա այդ բոլորին կծալի, որովհետեւ նա որպես հայ մարդ, այն բանաստեղծ հասկանում է, որ այս խայտառակության ոչ թե մենք կողքից հայոները, մենք մասնակիցներն ենք դառնում, եւ այդ ամոթ կրողներն են, եթե դրանք ամոթ չեն կրում, դրանք պարզապես ազգային պատկանելիությունից դուրս են, բոլոր նրանք, ովքեր այսօր պայքարի դուրս չեն գալիս, գիտեք ինչ, էլի մորտապաշտություն կա այստեղ,
իրանք Նիկոլին պահելով ոչ միայն այսպես սակարեն կանգնում է գոյանքին եւ դրա թիմին լրտեսախմբին, այլ նաեւ իրենց են պաշտպանում, իբր թե գտել են ճիշտ ճանապարհը եւ լուրջ սպասում են հետևանքները, իսկ հետևանքները ի՞նչն է, վերացումը մեր պետության, մեր եւ այդ մարդն էլ, չէ՞, գոյանքը հայտարարած, որ երկու տարի, չգիտեմ, նա մաքսիմալ ժամկետը այդտեղ տեսնում, իսկ նա այդ հարցերում սուտ չի խոսում։ Նա իհարկե ստում էր, որ ասում էր Արցախը Հայաստան է, եւ դրս մյուսը նա ընդհանրապես այդ պայքարին երբ մտավ եւ խաղաղության կեղծ օրակարգ էր բերել, տապալվել է եւ այդ կեղծ օրակարգը եւ այդ մոտեցումները, նա հասկացել է, որ այդ օվկիանոսի վրա նետված տաշերը այդ ամենը, որը ոչինչի ունակ չի, նա արդեն իր դերը գիտի եւ պտույտ է կատարում Ռուսաստանից հեռանալով, գնում է դեպի Ռուսաստան եւ այդ պտույտը ինչ արժեցավ մեզ համար, նա այսօր այդ պտույտին մեջ է, նա այդ պտույտն է ձևավորում, բայց նա էլ լուրջ ընդունում արևմուտքն, էլ լուրջ որևէ մեկը սրանց եւ իրենց թիմին լուրջ չի մոտենում, եւ նույն Ռուսաստանն է խնդում սրա վրա, եւ նույն Ֆրանսիան, մյուսը բոլորը, որովհետեւ նրանք չտեսան հստակ մոտեցում։ Ես ուրիշ բան ասեմ, ամենալավ ծրագիրը տվեք ԿՊԻ-ստերին, նրանք դա կփչացնեն, տվեք ամենալավը, թող բոլորը աշխատեն, այդ տեխնոլոգիաները, բաները գրանցեն, միջազգային հարթակներում էս անելով, էս նրանք դա կփչացնեն, որտեղ իրանց մեջ հաղթանակ չկա, կա պարտություն, իսկ պարտության սիմվոլները որևէ հաղթանակ չեն բերելու, սիրելի հայրենակիցներ, շատ ուզում եմ հայ ժողովուրդ ջան, դուրս գա հրապարակ, իշխանությունը վերցնես, հիմա դատարկ է, այդ հարկը դատարկ է, իսկապես դատարկ, տարբեր ուղություններով գալիս են տարբեր խմբեր, գալիս են ուրեմն եւ հասարակական կազմակերպություններ, եւ կան կուսակցականներ, էս հիմա դու արի, դու որոշի, թե ով պիտի այդ հարկակով խոսք ասի, այո, ձևավորեն ժամանակավոր կառավարություն, որտեղ կլինեն ազնվիդ մարդիկ, պայքարի մեջ եղող մարդիկ, ովքեր ավելի մեծ արժեք են համարում Հայաստանը իրենց կյանքից, ովքեր մորտապաշտ գոյանքներ չեն, ես ԿՊԻ-ստների պես, որ միայն պարգևավը ճարվեն այսնեղ պահելին, երբ այդ գումարները մսխում են, տեսեք ինչերի վրա, ծառեր են կտրում, ծառեր այդ կապիկություններն են անում, ծրանք որևէ մեկը լուժման չեն անելու, եւ այդ սիմվոլներն են միշտ վերել են, չէ՞, դագաղներով եկան, սիրուն լցնում են այդ դագաղների մեջ, հիմա ծառերի սպանդն է, դա էլ իր խորհուրդն ունի, չէ՞, այդ սպանդը լինելու է, անընդհատ լինելու է, քանի այս ԿՊԻ-ները տան, եւ իրենք էլ արդեն տարերային օրեն գնում են, հիմա եթե այդ չար ուժը կա, այս մարդիկ իրանց ես ասել եմ, կարիճը ոչ մի ուզում իրա մեջ թույն կլանի, այդ մարդը կարիճը թույն ունի, հիմա սրանք էլ թույն ունեն, առանց խայթում են այդ հատվածները, վերացնում են Հայաստանի եւ հայերին հետը, եւ ելի ասեմ, թող որևէ մեկը որևէ մեկին որևէ խոսք չասի, գա տիրություն անի, հել մի դուրս, բաց է հարտակը, հելեք դուրս եւ տիրեք եւ դարձեք ղեկավարը ձեր երկրի, կընդունեք եղած մարդկանցից որևէ մեկի խոսքը արժանահավաք, նրա շուրջը հավաքվեք, դուք ձեր միջից կբերեք որևէ մեկին, սիրով կգանք նրա շուրջը, միայն տեսնենք, որ այո, եկել է ուժ, որը պիտի երկիրը ոտքի հանի, այս ցեղից դուրս պիտի բերի, ի վերջո այս կապիկություններից, այս հիպնոսներից դուրս գանք, ռեալ, որ դրսում էլ մեզ հարգեն, որ միավորը չկորցնենք, որ մեզ երկիր, որ երբ խոսք ես ստեղից ասում, այդ խոսքը լսելի լինի, հասկանալի լինի, թե չէ ստեղից սա գիտեն, այսօր ես ասեց Նիկոլիկը, վաղը կփոխի, այն մյուսն էլ կփոխի, Արարատը այսօր ընդեր գնաց, վաղը կթռնի Իսրայել, այսօր էլ բան, այսօր Իրանի մոտ կգնա, վաղը Իրանի թշնամու, սրանք որ ասեց ստեղից մեր շահն է ավելանում, իհարկե ոչ, մեր եղած շահն են փոշիացնում, այնտեղ որտեղ բարեկամության փշուրներ կա, էտել են վերացնում, այսինքն որևէ տեղ, որևէ ուղղության մեջ չես տեսնում, որ հաղթականություն կա, կամ մեր երկրի սպասարկող շահ կա, նման բան չկա, այս բոլորը ծառայում է սրան նրան, արևմուտքին հաջողանալու համար, այս են անում Ռուսաստանին հաջողանալու համար, այն են անում, և որևէ մեկը լուրջ չի ընդունում, սրանց, սրանք գնացել են խելոք գառ, որպես ուզում են երկու մոտ կամ 12 մոտ կածածնը դա չի ընդունում, չի ընդունում, հիմա հստակ ժամանակներ են, և ձեր քաղաքական միտքը բավարար չէ, որովհետև դուք բոլորը օտարի շահերի սպասարկումներն եք։ Շնորհակալություն։ Ես եմ շնորհակալ, և ես հույս ունեմ, որ մեր ժողովուրդը ոտքի կկանգնի, ես ուզում եմ իսկապես ուժ գտնեն, և ես պահը, որ դատարկ է հարթակը, թող գան, թող կանգնեն, թող լցնեն 100,000-ով, չգիտեմ ինչքանով, և այդ տարերքը թող տանի առողջացման, ես միայն այդ հույսը ունեմ։